կան կարևոր խնդիրներ, երկրում ռեֆորմներ, դա հակակոռուպցիոն ռեֆորմներն է, չգիտեմ, պրոբացիայի, այն ինչ որ արտակա հեղափոխական բնորոշեց, այդպես ռեֆորմներ այս ժամանակներում մեր օրգանիզմում շատ կան, ու եթե տեսել եք այդ ռեֆորմների շարժից ուժերը, նաև քաղաքացիական հասարակությունն է, եւ պրոբացիայի մասով, եւ հակակոռուպցիոն մասով, եւ կառուցողական երկխոսությունը իշխանությունների հետ։ Ինչու մենք որոշեցինք միատեղել ուժերը, որովհետեւ գիտեք, արտակենք ավելի գործ են արել, ավելի ծավալի, բայց նաև շատ կարևոր է, որ այդ ռեֆորմները, բարեփոխումները մինչև վերջ գնան, ու այստեղ շատ կարևոր է հասարակության համախմբումը, քաղաքացիական հասարակության կազմակերպությունների համախմբումը, ինչու առաջին հերթին նույն պրոբացիայի հետ կապված իրավական դաշտի ընդհանուր բարեփոխումների վերջնականացման ուղղությամբ, երկրորդ պրոբացիան կիրառող պետական ուրեմն մարմնի կարողությունների զարգացման առումով, երրորդ հասարակական կազմակերպությունների կարողությունների զարգացման առումով, որպեսզի նպաստեն ինստիտուտի կայացմանը և հանրային ուրեմն վերահսկողության իրականացմանը։ Եվ այս առումով շատ կարևոր է, որ մենք քարտեզագրում անենք և տեսնենք նաև մարզերում, որ կազմակերպությունները ինչ չափով կարեն այս գործում օգտակար լինել։ Ինչպես իմացաք, անցյալ տարի սեպտեմբերից հիմնվել է պրոբացիոն պետական ծառայությունը, որը ըստ էության հեղափոխական բան է իր իմաստով, որովհետև շատ նման է, ես անընդհատ համեմատություններ եմ անում այդ ներառական կրթության հետ գաղափարի, որտեղ ըստ էության այն մասից, որ երեխեքը սովետական համակարգում իզոլացնում էին, ովքեր որ հատուկ կարիքներ ունեին ու այլն, ու կամ դպրոցներում, կամ տանը, եկանք մի համակարգի, որ չէր, եթե երեխեքն են նույն ձևի իրավունք ունեն մասնակցելու ամբողջությամբ կյանքին ու այլն։ Հիմա պրոբացիան ըստ էության այնքանով նմանություն ունի, որ այն մարդիկ, ովքեր մի զանցակ են կատարել կամ թեկուս հանցագործություն, այդ չի նշանակում, որ մենք իրենց վրա խաչ պետք է քաշենք, դնենք բանտ, իսկ բանտը ապացուցված է արդեն վստահ կարող եմ ասել, որ դա արդեն մենակ իմ կարծիքը չի կանգնել, բան գիտականորեն ապացուցված է, ոչ մի երկրում ամենալավ այն, որ մենք իդեալական է պատկերացնում ենք, չգիտեմ Նորվեգիա կամ չգիտեմ որտեղ, ոչ մի տեղ մարդուն դեպի լավը չի տանում, ոչ մի այդ վերադաստիրակման և այլ պրոցեսները չեն աշխատում, ու շատ ավելի կարևոր է մնացած ծառայությունները, որ դրա հետ տարվում են, հա, այսինքն եթե նույնիսկ մեկուսացումը լինի, պետք է ինչ-որ գործ արվի, որ այդ մարդիկ կարողանան հնարավորին չափ, նայած ինչ տիպի պատիժ է, զգան իրենց լիարժեք, հնարավորություն ունենան նաև հանրօգուտ գործ անեն, և այլն, մասնակցություն ունենան